Կիպրոսի նախագահ Նիկոս Անաստասիադեսը հաստատել է իր մասնակցությունը հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումներին։ Այս մասին հայտնել են Կիպրոսի ներկայացուցիչների պալատի անդամ Վարդգես Մահտեսյանի մամուլի գրասենյակից, նշելով, որ երկրի նախագահն ընդունել է Սերժ Սարգսյանի պաշտոնական հրավերը և Հայաստանում կլինի ապրիլի 23-ից 25-ը։ Ամերիկահայ ասպարեզթերթի փոխանցմամբ Կիպրոսի քաղաքական կուսակցությունները հայոց ցեղասպանության հրապարակային ժխտումը քրեականացնող օրինագիծ են մշակել, որը երկրի խորհրդարանի օրակարգում կընդգրկվի այս շաբաթ։ Նշեմ, որ Կիպրոսը հայոց ցեղասպանությունը ճանաչած պետություններից մեկն է։